խնդրում եմ հստակեցնել, արդյոք քաղաքացին ում կինը կամ երեխան Ռուսաստանի Դաշնության քաղաքացի են եւ գտնվում են այնտեղ, կարող են այս օրերին մեկնել Ռուսաստանի Դաշնություն հարազատների հետ միանալու համար, եթե ապո, ապա ինչ փաստաթղթեր են հարկավոր։ Գիտեք, այս հարցը մեր քաղաքացիներին ամենաշատն էր հետաքրել, ուստի մենք ռուսական այստեղ Ռուսաստանի դեսպանությունից ճշտ ենք տեղեկատվություն, որ եթե քաղաքացին, ում ընտանիքի անդամները գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում, ունի Ռուսաստան մշտական կարգության կարգավիճակ, կարծես թե կարող է, բայց այս հարցով պետք է դիմել նախ Հայաստան-Ռուսաստանի Դաշնության դեսպանությանը, քանի որ դա վերաբերում է արդեն Ռուսաստանի քաղաքացիներին եւ այնտեղ կարգության կարգավիճակին։ Ռուսաստանի եւ Հայաստանի միջև պաստորեն ցամաքային բանը, հաղորդակցությունը արգելված է, օթայինը սահմանափակված, ճիշտ եմ հասկացել։ Քանի որ Ռուսաստանի եւ Հայաստանի մեջ անմիջական սահմանային հաղորդակցություն չկա, նշանակում է օթայինի դեպքում ոչ մի սահմանափակումներ չունենք մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին հիմա եթե ուզենա կարող է մեկնել Մոսկվա։ Ռուսաստանի կառավարության որոշումը, որով արգելվել է օտարերկրացիներ մուտքը իր երկրի տարածք, եւ կա Հայաստանի կառավարության որոշումը, որով Ռուսաստանում գտնվող մեր քաղաքացիները, նրանց ընտանիքի անդամները, նաեւ անձինք, ովքեր չունեն քաղաքացիություն, բայց ունեն օրինական Հայաստան մնալու իրավունք, վերադառնան Հայաստան։ Ինչ որ այդ սահմանափակումը, այսինքն եւ մեր կողմից որևէ սահմանափակում չկա Ռուսաստանում ապրող օտարերկրացիների հետ կապված, Ռուսաստանում կա իր կառավարության որոշումը, որը այսօր ուժի մեջ է մտել։ Ինչ վերաբերում է ցամաքային սահմանին, բեռնատարների համար այս սահմանափակումները որևէ ձև չեն անդրադառնում։ Ինչ վերաբերում է քաղաքացիների տեղաշարժին, այո, որոշումը կայացվել սահմանափակել տեղաշարժը, եւ այս առումով նաեւ քայն որ կա Ռուսաստանից Հայաստան գալուց երրորդ երկրի սուվերեն կայացված իրավունքը, մենք հորդում ենք քաղաքացիներին այդ բոլոր իրավունքները հաշվի առնել։ Ուստի եթե մեր քաղաքացիները, որոնք բնակվում են Ռուսաստանում, ցանկանում են վերադառնալ Հայաստան, պետք է օգտվեն բացառապես օթային ճանապարհից։